Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր պատրաստում ենք ձկան խորոված, որը ստացվում է շատ համեղ, շատ արագ և շատ հեշտ։ Իսկ մինչ այդ բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Դե ինչ, գնացինք։ Մեզ անհրաժեշտ է ձուկ, ես վերցրել եմ սիգա ձուկ, կիտրոն, սող, սև և կարմիր պղպեղ, չորացրած ռեհան, բուսայուղ, աղ և լոլիկի մածուկ։ Եկեք սկսենք ձուկը կտրատելուց։ Նախ հեռացնում ենք գլուխը, թևիկները և բոճը։ Իսկ այժմ գեղեցիկ կտրատում ենք։ Նույն գործողություն անում ենք երկրորդի հետ, լցնում ենք տարայի մեջ և սկսում ենք համեմել, համեմում ենք աղով, սև և կարմիր պղպեղով, համեմեք ըստ ճաշակի, ոնց կցանկանաք։ Սող, լոլիկի մածուկ 2 ճաշի կթալ և 4 ճաշի կթալ բուսայուղ։ Վերջում փշրում ենք չորացրած ռեհանը, կես կիտրոնի հյութ և սկսում ենք մի լավ խառնել։ Խորուրդ կտամ ձեռքերով լավ տրորել։ Ահա այսպես։ Մի լավ խառնելուց հետո փակում ենք խոհանոցային տոպրակով և տեղափոխում ենք սառնարան 2 ժամ ձուկը մարինացվի։ Այնուհետև կվերադառնանք։ Ձուկը արդեն մարինացվել է, այսպես շարում ենք շամփուրների վրա և կախում ենք էլեկտրական թոնրի մեջ, կարող եք մանգալի վրա էլ անել, կարող եք նաև ջերոցում էլ պատրաստել, բայց թոնրի մեջ և մանգալի վրա շատ համեղ է ստացվում։ Տեսեք, արդեն նախորոք միացրել եմ թոնիրը, մի լավ տաքացել եմ, այժմ ձուկը կախում ենք թոնրի մեջ։ Փակում ենք կափարիչը, ընդհանուր եփվելու է 30-35 րոպեում, 15 րոպե հետո կբացեք, շամփուրները կշրջեք և 15 րոպե կրկին կթողնեք։ Եվ վերջ, մեր գեղեցիկ խորովածը պատրաստ է, իսկ համի մասին խոսք չկա, շատ համեղ է ստացվում, սիրելիներս, պատրաստեք և կիսվեք բաղադրատոմսով։
Դե ինչ, չմոռանաք բաժանորդագրվեք, հաճելի դիտում ձեզ և բարի ախորժակ։ Ցտեսություն բոլորից սիրելիներս։